Հիմա Լևոն Տեր-Պետրոսյանը ում է ասում, ում է ասում, Ալենին է ասում, Ալենը Լևոն Տեր-Պետրոսյանի գաղափարախոսության ծնունդ է։ Արցախցիներ, ձեր միակ փրկությունը շտապ հավաքել ազգային ժողովի արտահերթ նիստ, դիմել Ռուսաստանին, որպեսզի Ռուսաստանը վերցնի պրոտեկտորատ Արցախի նկատմամբ։ Դիմել Ռուսաստանին, որպեսզի Ռուսաստանը դրամադրի արցախցիներին Ռուսաստանի քաղաքացիություն։ Այլ ճանապարհ չկա։ Ստացվում է, որ Նիկոլի համեմատ սրանք դառնում են էքստրեմիստներ։ Տեղ գյուղի դեպքերից անցել է արդեն շուրջ 10 օր, ես հետո չեմ տեսել, որ այդ մարդկանցից որևէ մեկը ի նշան բողոքի փորձի գրոհել, ասենք, ազգային ժողովը, կամ ինքնակհրկիզվել Հանրապետության հրապարակում։ Շատ-շատերին ես կոչ եմ անում, եկեք, կանգնեք այդ մեր շարժման կողքին, մեր շարժման հետ, աջակցեք մեր շարժմանը։